Ամեն օրը ունի նշանակություն, ամեն օրը։ Մենք, ինչպես գիտեն, բոլորը հետ կանգնողը չենք։ Մենք նույն աշխուժությամբ շարունակելու ենք այս պայքարը։ Այս ընթացքում այս օրերին նաև նկատում ենք, բոլորս գիտենք հրապարակում մեր ժողովրդին ինչպիսի շրջանակներ են փորձում ղեկավարել։ Ես այժմ չեմ ուզում գնահատական տալ, սակայն ակտիվությունը, հա, անշուշտ ժողովրդի բոլորս էլ ողջունում ենք, եւ ինչպես երեք նկատեցինք, երբ պատահում էր, որ մենք մեր ճանապարհները խաչվում էին, մենք տեսնում էինք մեր ժողովուրդ ինչպես իրար սիրում է, իրար հարգում է, շատ շուտ ընդհանուր հայտարարի է գալիս, եւ ես վստահ եմ, որ ուշ թե շուտ հրապարակի ժողովրդի մեծ մասը այստեղ է լինելու։ Միաժամանակ գազմագերբիչները հրապարակի ընթացքի բարբերաբար նաև ունենում են ողջախոհ հայտարարություններ, զորօրինակ ուսանողության հացաթուլը, որը մենք ևս գիսում ենք, շատ ճիշտ առաջարկ, շատ ճիշտ որոշում, որը մենք ևս ողջունում ենք, եւ այս հարցից օգտվելով ես խոսքս ուղում եմ ուսանողությանը, այլ չվերադառնալ բուհեր, լցնել փողոցները, ակտիվ լինել, սիրելի ուսանողություն, հաջորդ, այսինքն վաղը, վաղը այստեղ խոսապողը վստահաբար ուսանողներին մի քանիսին պիտի դրամատրվի, իրենք պիտի գան այստեղ, կանչեն ուսանողությանը։ Սիրելի ուսանողություն, շատ լավ գիտեք, առանց երիտասարդության ակտիվության որևէ արմատական փոփոխություն հնարավոր չէ անել։ Անշուշտ միաժամանակ այդ ակտիվությունը պիտի ուղղված լինի դեպի ճիշտ ճանապարհ, սիրելի ուսանողություն, 30 տարի է, ականատեսնեք, շատեր դակավին չէիք ծնվել, շատեր հետո եք իմացել, այսօր մեզամասնությունդ գիտեք, 30 տարի է մեր երկիրը ինչպիսի համակարգ է կառավարել, բոլոր նշանակված նախագահներն ու վարչապետները եղել են նշանակված Մոսկվայից։ Այժմ այս փուլը, սիրելի ուսանողներ, պիտի հասկանաք, մենք մտել ենք մի փուլ, որի հաջողության շնորհիվ գտրելու ենք, բոգելու ենք 200-300 տարվա քաղաքական այդ հայտնի բորդալարը, գտրելու ենք։ Ուստի ուսանողությունը պիտի ճիշտ հրապարակ գնա, պիտի չի գնա այն հրապարակը, որը նորից փորձում է վերա դարձնել 30 տարվա աբիգարությունն ու դավաճանությունը, պիտի ճիշտ հրապարակ գա, պիտի գա այս հրապարակը, պետականաստեղծ հրապարակը, պիտի գա այստեղ, սիրելի ուսանողներ,